Alphonse. Մեր սանկի չեն, ոստիկաններ են, հա, իրանց բանի վրա գծա ոստիկան։ Ահա, երկրորդ փոստը։ Էսի չկար են օրը։ Են օրը չկար, հեսա։ Ես խնդրում եմ հայտարարեք, էսի կար անձնագրային հսկողության կետ։ Որ սա այն օրը չկար, սա նորա։ Արդեն ստեղել են տնգե, որ անգամ ինչև ռուսները չհասնենք։ Նկարում ես Զոյա։ Հա։ Եվ բան արա նաև, այդ ասա։ Ձենքով, բանով, ես անք ուշեր կարանք էլ լան, հա։ Չէ, հավե։ Ժողովուրդ, մենք հիմա այդ հատվածում ենք, որ գնում ենք դեպի ռուսական անցակետ, բայց այն օրվանից հետո փաստորեն էստեղել են դրել այս մեր ներքին թուրքեր արդեն պոստ, էստեղել են արդեն լցրել այս ոստիկաններին ու սահմանապահ ուժերին, որպեսզի մենք անգամ ռուսական անցակետ չկարողանանք հասնել։ Տեսակ, մենք այնտեղ հազիկ ճեղկեցինք այդ ոստիկաններին, անցանք այդ մասով, այդ Լիսագուբանի կորնիձորի հատվածից, բայց հիմա եկանք ստեղ, ստեղ նորից դրել են ուրեմն պոստ, եւ այլևս անգամ ինչեւ ռուսական անցակետ հասնել հնարավոր չի, եւ այդ էր պատճառը, որ ոստիկանները չէին ուզում, որ մենք անցնեինք եւ տեսնեինք, որ թուրք Նիկոլը ամեն օր մեր երկրի ներսում նոր պոստեր ա դնում ու սահմանափակում ա մեր անցուդարձը։ Արցախի, Արցախի ոստիկանություն։ Դե դա ազնագային հսկողության կետ։ Պասպորտ ունես նորմալ դրտու։ Հայերի ունեմ։ Գնում եմ մեր ասեմ, որ դեն զողվելա, գնում եմ ընդեր։ Դուք ով եք որ փակիչ ճանապարհը։ Ուզում եմ գնալ Լիսագուբ։ Այո։ Հա։ Բացեք ճանապարհը, գնում ենք։ Անցալուրը գնացել եմ, հասել եմ հիմա քիչ հագ։ Պարտապես ձեր Կորնիկ վարչապետն է հայտարարում է, որ բաց ամսի 1-ից։ Այսօր արավոտ։ Գնացել եմ, հասել եմ միջև ռուսական անցակետ, կամուրջ։ Կամուրջ տալիս եմ։ Անդերից էլ դրուս ասում որ ամսի գնա հասի Լիսագուբ, եթե պոստերով ապահով եմ փանցումը։ Հիմա դու ո՞վ եք, որ փակել եք, ինչի՞ չգնա կարեն։ Մեր ինքնիշխան տարածքում։ Հիմա քիչ փակե։ Հաց են տալի։ Ուրեմն ձեզ ինչպես դիմի։ Նայրա։ Պիտի նայրա։ Հայկի մամա, որի այդտեղ հազարներով մորթիկ իմաստ է կանգնել, եսի ո՞վ եք խաղում։ Դուք եք մորթել։ Դուք ձեր անտարբերությամբ, ձեր այսքանությամբ, որ դուք չունեք հայրենասիրության, մի հատ տական թուրքի եք ենթարկվում ազգով։ Հիմա հարց են տալի թուրքի եք ենթարկվում։ Ես ձեզ ասում եմ, ինչի՞ չեք թողում ասնեմ, ես իմ հողում։ Մի սադրեք, նախառաջինը դուք վիրավորեցի ոստիկանության ծառայություն։ Ես ձեզ չեմ վիրավորում, դուք վիրավորեցի իմ համար ծառայող չեք, ձեր պագոնը իմ համար զրո է, որովհետև նորից եմ ասում, դուք որ ամոթ ունենայիք այդ 15 տարեկան երեխեքի հաշվին, դուք ըստեղ մենք սիրուն չենք կանգնի։ Հասկացա՞ք ձեր ցավը, բայց հասկանում եմ հարկարից։ Դուք չեք հասկանում ինձ ցավը, երբ որ ձեր երեխուց 2.5 տարի հետո կտան մի հատ ազդրի ոսկոր ընդամենը, ու դու հլը կնստես կսպասես քո երեխուց, կարողա դու հասկանաս։ Մենք հասկանում ենք ձեր ցավը, բայց դուք չեք կարող հասկանալ ինձ ցավը։ Մի հատ կկարելի ներկայանալ դուք։ Չեք կարող դուք ինձ ցավը հասկանալ, որ շատ ուզեմ։ Խնդրում եմ հանգստացեք։ Հիմա վերադառնանք, ինձ պետք չի, որ դուք ինձ ցավը հասկանաք։ Ես ուզում եմ անցնել։ Ինչի՞ չեք կարող։ Դեմը ճանապարհը փակա։ Ինչու՞։ Ճանապարհը։ Այն օրը բաց է։ Երբ էր բաց։ Երեք օր առաջ։ Երեք օր առաջ։ Ամսի քանիսն է, ամսով ասա, որտեղ մարդիկ կարող ասել։ Չէ, չէ, այն բանի օրն է, 20-30-ի, 1-ին։ Հա, հենակետը դրվել է։ Հենակետը դրվել է ամսի 2-ին։ Հա, 1-ի գիշերը ավելի շատ։ Որտե 1-ին դուք եկաք գնացի։ 33-ին։ Հա, 33-ին։ Հենակետը դրվել է ամսի 3-ին։ Ինչի՞ ա դրվել։ Որպեսզի այդ քաղաքացիները այդ քաղաքացիները վտան վտանգությունից ելնելով, որպեսզի չգնան ընդգնեն Թուրքի ձեռը։ Մենք ուզում ենք գնանք ընդգնեն Թուրքի ձեռը։ Չէ, մեկա դուք լավ է ժերթվել եք տալիս հայերին, ի՞նչ ա արել։ Քան ռուսը կանգնածա, մենք չենք ուզի։ Հա, չի որ ռուսը կանգնածա։ Ռուսը մեզ ավելի լավ պաշտպանի։ Ինքը մեզ ավելի լավ պաշտպանում քան դուք։ Դուք միայն պաշտպանում եք Փաշինյան։
Ուրիշ ոչ մեկի չի պատասխանում։ Դուք նման արտահայտություններ մի արեք։ Մենք անենք։ Так, միջոցը հասկանա, կարող եք մեզ ուղեկցել, որպես ոստիկանության աշխատակիցներ, մենք ուզում ենք գնանք մեր ընկերոջը։ Հետո դու ես չեմ կարող ապացուցել։ Անջատել, որովհետև ինձ համար հաճելի չի։ Ինձ համար հաճելի է։ Դուք խնդրանքով դիմում եք ինձ։ Խնդրանքով չեմ դիմում, մենք մեր իրավունքով, մեր հողով։ Ձեր հետ խոսանք։ Ասում ենք, մենք պետք է անցնենք մեր հողով։ Մենք ոչ չենք խնդրում։ Ո՞վ եք, որ մենք դες խնդրենք։ Ջուրտ։ Խնդրանքով։ Մենք հանգստացեք, հանգիստ իրար հետ խոսում ենք։ Մենք պետք է անցնենք։ Ուրիշ խոսալու բան չունենք դեր։ Ժամանակ ունենք։ Երկու օր առաջ տիկինն առ, մի հատ հանգստացեք, հանգիստ խոսեք։ Երկու օր առաջ, չէ, դուք վրթոված եք խոսում, վիրավորական արտահայտություններ կատարեցի ոստիկանության ծառայությանը։ Երկրում այսքան դուր որ ծառանա Թուրքի համակարգին, ո՞նց հանգիստ խոսամ։ Խնդրում եք, հիմա լսում եք թե։ Լսում եմ։ Երկու օր առաջ ոլորտից տեղյակի եք։ Ես գիտեմ, ես ամսի 31-ին ստեղ եմ եղել։ Ամսի Հա երկու օր առաջ մեր քաղաքացիները 27 քաղաքացի Արցախի քաղաքացիներ ցանկացել են Այսինքն ոչ մենք դուք եք դենց արկել որի պետք է տեսեք դուք սադրում եք լավ եմ անում ոչ է լավ եմ անում ոչ է դրա իրավունքն է ուզում ենք կար չեն թողում ենք սադրում եք այս սադրիչ թուրք է Գիտես որտեղ ենք։ Իրավորական արտահայտություններ մի լավ է, լավ է, մամ։ Կարելի է որ անդա չասես ոստիկանության ծառայություն։ Անդա, մեր ոստիկանությունը մի մարդու է պաշտպանում ընդամենը։ Քանի որ դուք չեք տալիս, սոնաճա, չեմ տալիս, որ դուք չեք տալիս, մաս ցավոտը մեկա չի թողելու, մենք չենք կարա հիմա ավտոյի թևերը բացենք, թռնենք, ու այս թուրքերի հետ խոսալ է անիմաստը։ Հիմա մենք կպտտվենք հետ կգնանք, ապրես ժողովուրդը թող իմանա, որ ստեղել են արդեն այս ներքին թուրքերը պոս դրել։ Լավ, դե մեր պոստը նկարենք, ռուսները չեն փակե ճանապարհը։ Մեր դուք իրավունք ունեք հենակետը նկարահանելու։ Հարգելի։ Հեսա թուրքերին են ուղարկել։